Ողջույն հարգելի հեռուստադիտող, ուղիղ եթերում սկսում ենք մեր աշխատանքները։ Եվ այսպես երկու կարևորագույն նախաձեռնություն հայկական հարցերի շուրջ ԱՄՆ օրենսդիր մարմնում, դրանցից առաջինի հեղինակներն ԱՄՆ ներկայացուցիչների պալատի անդամներ Դեյվիդ Սիսիլինին և Գաս Բիլիրակիսն են։ Վերջիններս դիմել են պետ դեպարտամենտին դադարեցնել ԱՄՆ անօթաչու թռչող սարքերի տեխնոլոգիայի արտահանման լիցենզիաները Թուրքիա։ Ավելին, ԱՄՆ ներկայացուցիչները պահանջել են պետ քարտուղարությունից և հետաքնչական գործակալություններից սկսել հետաքննություն կապված այն բաների հետ, թե արդյոք թուրքական դրոնները Bayraktar UAV, մասնավորապես դրոնների մասին է խոսքը, պարունակվել են այն սարքավորումներում ռազմատեխնիկայի մեջ, որ Ադրբեջանն օգտագործել է հայ խաղաղ բնակչության դեմ, թե Հայաստանի սահմանին և թե Արցախում վերջին 44-օրյա պատերազմի շրջանակում։ Եվ որպես ասվածի ապացույց էկրանին կխնդրեի ամբողջ էկրանով այս պահին, տեսնում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում արտադրված դրոնի մասերը հայտնաբերված Արցախից, Մարտի դաշտից անմիջապես, փոխանցման համակարգի օրինակ մասերից մեկը արտադրված է Վայազետ ընկերության կողմից։ Եվ Դեյվիդ Սիսիլինին ու Գաս Բիլիրակիսը հորդորել են ԱՄՆ պալատի անդամներին միանալ իրենց նամակին, կոչ անելով պետ քարտուղար Բլինքենին զեկույց ներկայացնել Թուրքիայի անօթաչու թռչող սարքերի մասին, արդյոք դրանք ներառում են, ինչպես ասացինք, ԱՄՆ տեխնոլոգիաները և արդյոք Թուրքիայի այդ գործակալությունները ՆԱՏՕ-ի կանոնակարգի և կանոնադրության հերթական խախտումը չեն։ Իդեպ նշեմ, որ սա զուտ հայկական հարցի խնդիրը չէ, քանի որ վերջին մեկ տարվա ընթացքում իրականում այս ոտնահարումները Թուրքիայի կողմից և Ադրբեջանի անօթաչու թռչող սարքերը փաստորեն օգտագործվել են Արցախի հայ խաղաղ բնակիչների դեմ, բացի դրանից Սիրիայում քրդական ուժերի դեմ, Լիբիայում քաղաքացիական պատերազմում։ Օրերս Վրաստան է ժամանել ՆԱՏՕ-ի բազմազգ զորավարժություններին մասնակցող ամերիկյան ստորաբաժանումներին պատկանող ռազմական տեխնիկայի առաջին խմբականակը։ Առիթը Agile Spirit 2021 անվանումը կրող զորավարժություններն են, որոնք մեկնարկում են այսօր հուլիսի 26-ին, դրանց մասնակցելու է ՆԱՏՕ-ի անդամ և գործընկեր 16 պետությունները ներկայացնող ավելի քան 2000 զինծառայող։ Զորավարժությունների մասնակիցների թվում են լինելու Թուրքիան և Ադրբեջանը։ Հայաստանի մասնակցության վերաբերյալ որևէ տեղեկատվություն չկա, կարելի է ենթադրել, որ Հայաստանը չի մասնակցելու։ Իհարկե, սա օրենսդիրների կողմից հարց ընդամենը ուղված հետաքննություն սկսելու, բայց հայտնի փաստ է արդեն, որ իրականում սարքերը, որ կիրառվել են ռազմատեխնիկայի մեջ ուղված հայ խաղաղ բնակչության դեմ, այդուամենայնիվ սարքերի օգտագործումը ավելի շուտ փաստ է և վիճարկման ենթարկվել չի կարող, պարզապես սա արդեն երկու տերությունների միջև հարաբերությունների խնդիր է։ Երկրորդ նախաձեռնությունը Ֆրանկ Փալոնեինն է, կրկին կոնգրեսական, չնայած դրա ետևում կանգնած են նաև կոնգրեսականներ Դեյվիդ Վալադեոն, Ջեքի Սպիրը, Ադամ Շիֆը, ինչպես նաև մեզ հայտնի Բրադ Շերմանը և Ջուդի Չուն, դրանք բոլորը հայկական հարցերով զբաղվող հանձնաժողովի անդամներն էին։ Եվ իրականում կանոնակարգերով զբաղվող հանձնաժողովը հաջորդ 3 շաբթի, այսինքն մոտ 1 շաբաթից 8 օրից պետք է որոշի արդյոք թույլ է տալու Ադրբեջանին ուղված ռազմական աջակցությունը և փորձի փոխանակման կարգով նաև աջակցությունը չեղարկելու, վերացնելու նախագծի շուրջ քվեարկություն է։ Եվ դրա հետ կապված ասեմ, որ հարգելի ամերիկահայություն, ստորագրահավաք է կազմակերպված, այնպես որ յուրաքանչյուրդ կարող եք մասնակցել ստորագրահավաքին, հորդորելով կանոնակարգային հանձնաժողովին կողմ քվեարկել այս օրինագծին, որի մասին խոսեցինք, և թույլ տալ որպեսի ողջ ստորին պալատը հարցի շուրջ քվեարկելու հնարավորություն ունենա, եթե արգելափակվի օրինագիծը, այն քվեարկության առհասարակ չի դրվի։ anca.org/stop և սպեցիֆիկ հղումը կգցենք տեսանյութին, որպեսի հնարավորություն ունենաք մեկ մկնիկի հպումով անցնել հղումով և ստորագրահավաքին մասնակցել ձեր ձայնը բարձրացնելով։ Մեկ այլ ուշագրավ տեղեկատվության այս պահին կցանկանայի Բայդենի վարչակազմի հետ կապված,
Մայիս ամսից սկսած Բայդենի վարչակազմը հետաձգում է փոխադրման համար, խոսքը կորոնավիրուսի պատվաստանյութերի մասին է, փոխադրման համար արտոնագրեր տրամադրելը Հայաստանին, ի դեպ նշեմ, որ ողջ աշխարհով մեկ, այդ թվում նաև Վրաստան, արդեն իսկ արտահանումներ արձանագրվել են կորոնավիրուսի պատվաստանյութի ամերիկյան նախաձեռնությամբ, բայց Հայաստանի հետ կապված 490,000 չափաբաժին և խոցելի խավին ուղված Հայաստանում այս արտոնագրերը պատվաստանյութերի արտահանման, Բայդենի վարչակազմը այսպես էլ չի հաստատում, չի վավերացնում, որպեսի թույլ տա փոխադրումը, ի դեպ նշեմ, որ այս 450,000 չափաբաժին իրականում նվիրատվություն են հայ-ամերիկյան համայնքի կողմից, դրանցից շատերի ժամկետը սպառվելու է օգոստոսին, մի քանիսին է սեպտեմբերին։ Ինքս նամակ իմեյլ հաղորդագրություն եմ ուղել հարցի հետ կապված, պատասխան առ այսօր չեմ ստացել։ Ամերիկայի Միացյալ Նահանգները մերժում է ուժի կիրառումը սահմանազատում իրականացնելու պարագայում Հայաստանում, ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին է այսօր վերահաստատել այս դիրքորոշումը, այցելելով Գեղարքունիքի մարզ, ինչպես նաև այց է կազմակերպվել մասնավորապես Վերին Շորժայի հատվածի սահմանագից, որտեղ անհանգիստ է իրավիճակը։ Դեսպան Թրեյսին կրկին վերահաստատել է ԱՄՆ-ի մտահոգությունը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով միջադեպերի վերաբերյալ և գծել, որ ԱՄՆ-ն մերժում է ուժի կիրառումը սահմանազատում իրականացնելու պարագայում։ Դեսպանը նաև նշել է ԱՄՆ-ի դիրքորոշումը այն հարցում, որ Ղարաբաղյան հակամարտության երկարաժամկետ քաղաքական լուծումը հնարավոր է միայն ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում։ Մեկ այլ ուշագրավ տեղեկատվության համաձայն, որ օրերս ստացվեց, Վրաստանը նախատեսում է միջանցք կամ կոմպակտ կորիդոր, ինչպես անգլերենով են ասում, միջանցք կառուցել Հայաստանից Ռուսաստան, որը այլ ընտրանքային ճանապարհ է լինելու դեպի Ռուսաստան և չի անցնելու Ադրբեջանով։ Դա բավականին ուշագրավ և շատ կարևոր իրողություն է Հայաստանի համար։ Ի դեպ, դրա նախագծի շրջանակում մինչև 2024 թվականը Վրաստանը նախագծում է ավելի քան 20 ավտոճանապարհ կառուցել։ Եվ նաև այստեղ կարևոր է նշել, որ Հայաստանի Սադախլու անցման կետից մինչև Ռուսաստան ձգվող այս միջանցքի հովանավորչությունը գալիս է հենց Եվրամիության հետ կապված, մասնավորապես ֆինանսավորումից տրվել է բյուջեն Վրաստանին հատուկ Հայաստանի սահմանին այս միջանցքը կառուցելու համար, ինչը մեկ անգամ ևս վերահաստատում է Եվրամիության դիրքորոշումը, համապատասխանաբար աջակցելու Հայաստանին տնտեսապես նաև վերահաստատվելու և վերարտադրվելու հատկապես 44-օրյա պատերազմից հետո։ Ի դեպ, նախագիծը պետք է կյանքի կոչվեր դեռևս պանդեմիկից համաճարակից առաջ, հետաձգվեց, բայց և այնպես նախատեսվում է, որ 50%-ով դեպի Ռուսաստանի հետ եղած կապը կրճատող, այսինքն արագացնող կապի միջոցը այս ճանապարհի հետ կապված կառուցապատման աշխատանքները կսկսեն շատ շուտով։ Եվ ուշագրավ հոդվածներ կային այսօր Պոլիտիկո և Foreign Affairs գործակալությունների կողմից, որ վերաբերում էին մասնավորապես Հայաստանի զենքի մատակարարումներին կամ ներմուծման հարցի տարբերակներին, ինչպես նաև Թուրքիայի և Թալիբան շարժման հարաբերությանը և վտանգին առկա այս կոնտեքստում, բայց ժամանակի պահանջից ելնելով հայ-ամերիկյան լրահոսի հատվածից բավարարվենք այսօր այսքանով, այս պահին ներամերիկյան լրահոսից։ Երկրի գլխավոր վարակաբանը բժիշկ Ֆաուչին հայտարարել է, որ համաճարակի պայմաններում Ամերիկայի Միացյալ Նահանգները չի ընդանում ճիշտ ուղով, և երկրի համար առանձնակի վտանգ են ներկայացնում այն մարդիկ, ովքեր պատվաստում չեն անցել և անգամ մտադրություն չունեն պատվաստում անցնելու, դրանով իսկ վտանգի առաջ դնելով անգամ ամբողջական պատվաստում անցած մարդկանց։ Այս համատեքստում բժիշկ Ֆաուչին հայտարարել է, որ այս պահին երկու հեռանկար և նախագիծ է դիտարկվում։ Մեկ, անգամ ամբողջական պատվաստում անցած անձինք պետք է կրեն դիմակներ, այսինքն դիմակներ կրելու պարտադրանքը հնարավոր է վերադարձվի, վերականգնվի, և երկու, հնարավոր է բուստեր կամ իմունային համակարգը խթանող ներարկումներ, հատկապես այն մարդկանց պարագայում, որոնք պատվաստանյութի երկու չափաբաժինն էլ ընդունել են, Pfizer-ի և Moderna-ի պարագայում, Johnson և Johnson-ի պարագայում մեկ բնականաբար չափաբաժինն են օգտվել, բայց նրանց իմունային համակարգը խաթարված է և իրականում կարիք ունեն խթանման։ Սա դեռևս դիտարկվող նախագիծ է։ Եվ չի կարելի դաշփոթել, ի դեպ, պատվաստանյութի երրորդ չափաբաժնի հետ, սա պարզապես իմունային համակարգը խթանող միջոց է լինելու, եթե հաստատվի իհարկե CDC-ի կողմից։ Այս առումով, տեղափոխվելով Կալիֆոռնիա,
Ժամեր առաջ նահանգապետ Գևին Նյուսըմը հայտարարել է, որ նահանգի աշխատակիցները, քաղաքի աշխատակիցները և առողջապահության ոլորտի աշխատակիցները, որոնք այլևս չեն տրամադրի COVID-ից ամբողջական պատվաստում անցնելու հավաստագիր, այսինքն թուղթը, որով կարող են հիմնավորել, որ երկու չափաբաժիններն էլ անցել են կամ մեկ չափաբաժինը Ջոնսոնի պարագայում, պետք է պարբերաբար անցնեն կորոնավիրուսի քննություններ։ Սա պարտադրանք է իրականում։ Այս պահին նշեմ, որ նահանգի աշխատակիցները, նաև առողջապահության աշխատակիցները, որոնք մուտք են գործում իրենց աշխատավայրեր, հաստատություններ, պարզապես բավարարվում են իրենց խոսքային հավաստմամբ, որ այո, անցել են COVID-ի պատվաստանյութը, այլևս սա բավարար չի լինելու։ Ի դեպ նշեմ, որ առողջապահական համակարգի աշխատակիցների պարագայում ևս ամբողջական պատվաստում անցնելու պարտադրանքը և հորդորը առավել խստացվելու է։ Արդեն օգոստոսի 2-ից այս պրոտոկոլը կամ կանոնակարգը ուժի մեջ կմտնի նահանգի աշխատակիցների և քաղաքի աշխատակիցների հետ կապված, օգոստոսի 9-ից ուժի մեջ կմտնի առողջապահության ոլորտի աշխատակիցների հետ կապված։ Արդյոք կարելի է ակնկալել, որ հետագա քայլեր են լինելու նաև պատվաստման պարտադրանքի հետ կապված, և սա միայն սկիզբն է, այս պահին դժվար է ասել։ Նշեմ, որ Կալիֆոռնիային այս նախաձեռնության մեջ միացել է նաև Նյու Յորք նահանգը։ Ի դեպ, բոլոր նրանք, ովքեր կորոնայի պատվաստում են անցել, այդ պատվաստման թղթային տարբերակը կարող են չունենալ իրենց մոտ, փոխարենը ձեռք բերել թվային դիջիտալ տարբերակը, որը կունենան իրենց հեռախոսի մեջ և կարող են ցույց տալ որպես հավաստման, հավաստի միջոց։ Դիջիտալ թվային տարբերակը կարելի է ձեռք բերել myvaccinatorrecord.cdph.ca.gov կայքում, ինչպես միշտ սպեցիֆիկ հղումը կկցենք տեսանյութին ուղիղ եթերից անմիջապես հետո։ Բայդենի վարչակազմը այսօր հայտարարել է, որ միջազգային ուղևորափոխադրումների հետ կապված համաճարակով պայմանավորված սահմանափակումները չի վերացնելու։ Նշենք, որ մի շարք եվրոպական երկրների հետ կապված խիստ հորդոր կա չճամփորդել, խոսքը մասնավորապես 26 եվրոպական երկրների մասին է, այդ թվում Միացյալ Թագավորության, Հնդկաստանի, Բրազիլիայի, Իրանի, Հարավային Աֆրիկայի, Չինաստանի, այս երկրներից ոչ էական ուղևորափոխադրումները անգամ որոշակի վերահսկողության ներքո են գտնվում, իսկ առհասարակ ժամանցային առումով արգելվում են։ Պետք է նկատի ունենալ, որ ընդամենը ներքին գործերի նախարարությունը անցյալ շաբաթ հայտարարել էր, որ հնարավոր է իր սահմանները վերաբացի Կանադայի և Մեքսիկոյի առաջ, բայց և այնպես այդ ժամկետը հետաձգվեց, և ցամաքային սահմանը ոչ էական ուղևորափոխադրումների մասին է խոսքը, Կանադայի և Մեքսիկոյի շարունակում է փակ մնալ, մինչև օգոստոսի 26-ը նախնական ժամկետն է, բայց ոչինչով պայմանավորված չէ, այդ ժամկետը ևս կարող է հետաձգվել։ Ի դեպ նշեմ, որ Կանադան և Մեքսիկոն իրենց դռները բացել են Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիների առաջ, իհարկե նրանց առաջ, ովքեր ամբողջական պատվաստում են անցել։ Մեքսիկոյում հանգստի սիրահարներին տեղեկացնեմ, որ COVID-ի մեծ քանակ, հատկապես դելտա տարատեսակի մեծ քանակով վարակակիրներ կան հատկապես Կանկուն և Լաս Կաբոս քաղաքներում, այնպես որ պետք է զգուշավորություն ցուցաբերել այնտեղ մեկնելու տեսանկյունից։ Ինչպես գիտենք, Լոս Անջելեսի քաղաքապետը Էրիկ Գարսեթին, եթե հաստատվի Հնդկաստանի դեսպանի պաշտոնում, լքելու է քաղաքն իր երկրորդ ժամկետի ավարտից ավելի վաղ, և նրան պետք է փոխարինի կամ քաղաքի օրենսդիր մարմնից որևէ անդամ, Նուրի Մենենդեսի թեկնածություններ շրջանառում, ոչ պաշտոնական ինֆորմացիան, կամ մեկ այլ անձ պետք է առաջադրվի։ Այսօր հայտնի է դարձել, որ Ամերիկանա և The Grove մեծ համալիրների համահիմնադիր Ռիկ Քրուզոն նախատեսում է պայքարել Լոս Անջելեսի քաղաքապետի պաշտոնի համար, այսօր հայտարարել է, որ շատ բան կարող է անել քաղաքի առաջ, և հարցը դեռևս դիտարկման փուլում է։ Եթե իհարկե Քրուզոն որոշի, որ պետք է պայքարի քաղաքապետի պաշտոնի համար, նա ժամանակ ունի դա անելու համար մինչև 2022 թվականի հունիսի 7-ը, մինչև այս պահը կարող են առաջադրումներ թեկնածուների սահմանվել, իսկ քվեարկությունը արդեն ընտրությունը տեղի կունենա 2022 թվականի նոյեմբերի 8-ին։ Հարգելիներ, Մատչելի վարձավճարով բնակարանների նախագիծ է այսօրվանից մեկնարկել Գլենդելում, համապատասխան հղումը դիմելու կկցենք տեսանյութին, խոսքը Լեքս և Բրայո բնակարանային համալիրների հարևանությամբ գտնվող շենքերի մասին է, 60 Մատչելի վարձավճարով բնակարաններ, վաղն առավել մանրամասն կխոսեմ իրավասության պայմանների մասին, դիմելու համար պարզապես այսօրվանից կարելի է արդեն սկսել, հուլիսի 26-ից մինչև օգոստոսի 16-ը, այս ժամանակային պատուհանն է։
Лос-Анджелес Каунтин Евас Нахатесуме Хетевелов Лос-Анджелес Каракин Мианаван Гумарнеш Трамадрель Порцарка Интерагире Саихарке Цалцар Якамутов Антаник Нерин Сами Харце Вор Деревас Кеннаркман Пулуме Ев Деревас Анкам Петке Кавиар Кутюн Анцни Шат Каревор Дерекат Кутюн Айс Пахин Фуд Стампи Кам Сранди Ожанда Кутюн Трагри Хет Капвац Харгелинер Андлайн Велен Иравас Кутюн Пайманере Уша Друтюн Ворошаки Пайманерум Неран Каровен Фуд Стампи Сранди Аджак Трамадрель наев Кагакатиакан Каркавичак Чунецоганзанс. Чорек Шапти Айсарумов Харцазруицен Куреналу, Хетевек Евманрамаснери Хеткапац Кахосенк, Мегамбох Чиреки Похарен, Ергу Миллион Анс Кагаруана, Станал Айс Аджак Цуцюне. Ев Анзревнерен Спасфум Лос-Анджелесум, Хардехнери Хамар, Ватангабор Готум Гатнавох Анзинк, Петке Сгушаборуцюн Цуцаберен. Շնորհակալություն եմ հայտնում այս պահին դվի կամպնին մեզ եթերի հնարավորություն ընձեռելու համար, այսքան է առանձնացրել այս պահի համար, առողջ եղեք, կհանդիպենք։